Տաշիր առևտրի կենտրոնում այլևս իրականություն է Armenian Brands նախագիծը, հայ մոդելավորող դիզայներների ամենաօրիգինալ ու որ ամենակարևորն է որակյալ արտադրանքը, այսու հետ կարելի է գտնել մեկ հարթակում, որը իր ինքնատիպությամբ բացառիկ է և ներկայացնում է բացառապես հայկական արժեքները։ Տաշիր Invest Group ընկերության ստեղծած այս հարթակը միավորել է հայրենական արտադրողների աշխատանքները։ Armenian Brands նախագծի շրջանակում ձևավորված նոր միասնական հարթակը միտված է նպաստելու փոքր միջին ձեռնարկատիրության զարգացմանն ու տեղական արտադրանքի սպառման համար շահավետ և բարենպաստ պայմանների ապահովմանը։ Նախագծի գործընկերներն են հանդիսանում հայաստանյան այն տնտեսվարողները, ովքեր ունեն արտադրական փակ ցիկլ, այսինքն մոդելավորում, արտադրություն և իրացում։ Մասնագիտները բազմաթիվ են, հագուստի մոդելավորողներ և արտադրողներ, կոշիկ և աքսեսուարներ արտադրող մի շարք ապրանքանիշեր և ձեռագործ աշխատանքներ ներկայացնող ընկերություններ։ Հարթակը գործելու առաջին օրվանից մեծ հետաքրքրություն է առաջացրել ինչպես հայ հասարակության, այնպես էլ մեր երկիր ժամանող զբոսաշրջի համար։ Հայ դիզայներների բացառիկ աշխատանքները մեկ վայրից ձեռք բերելով ցանկացած մարդ կարող է ձևավորել ամբողջական ոճ ու որ ամենակարևորն է տարբերվել բոլորից դառնալ առավել նորաձև։Armenian Brands-ը մի հարթակ է Տաշիր առևտրի կենտրոնի 4-րդ հարկում տեղակայված, որտեղ ներկայացված են հայ հագուստի մոդելավորող դիզայներները, կոշիկ արտադրողները, ձեռքի աշխատանքներ ներկայացնողներն ու աքսեսուար արտադրողները։ Մենք այստեղ փորձել ենք ստեղծել մեկ ընդհանուր հարթակ, որտեղից հայ արտադրողը միասնական ճակատով կներկայանա ու կպայքարի այն ներկրողների դեմ, ով խախտում է առողջ բիզնես ցիկլը։ Ամենալայն տեսականին հագուստի ընտրության հարցում, թե կանացի, թե տղամարդու տեսականի, թե շապիկներ, թե երեկոյան զգեստներ, թե առօրյա հագուստ, բայց ամենակարևորը այդ ամենը շատ նորաձև է, ոճային ու ինչը շատ կարևոր է նշել, մատչելի, քանի որ մենք գիտենք, որ հասարակության մեջ կա մի կարծրատիպ, որ հայկական արտադրությունը պետք է անպայման լինի շատ թանկ և ոչ հասանելի։ Մենք ուզում ենք մեր օրինակով ցույց տալ և փաստել, որ հակառակը հայկական արտադրողները հոգում են նաև մատչելիության և հարմարավետության և որակի համար։ Մարիան Նակավաբյանը Armenian Brands նախագծի ղեկավարն է, վստահեցնում է այն ամբողջությամբ արդարացրել է նպատակները։ Այն ինչ նախկինում անհնար էր թվում, հիմա գործող հարթակ է, որը միավորել է ինչպես կայացած, այնպես էլ սկսնակ դիզայներներին։ Հայկական հայտնի մուլտֆիլմերի հերոսներով հագուստից մինչև կաշվե իրեր, սարոյանական կտավներով շապիկներ, հայկական արտադրության տարատեսակ աքսեսուարներ և այլն, ինչու չնպաստել հայկական արտադրությանը, առավել ևս, որ դա առաջին հերթին բխում է գնորդի շահերից։ Կարծում եմ հայ հագուստի մոդելավորողների առաջնային հենց խնդիրը, նպատակը հենց այն է, որ ներկայացնեն հայկականը, ազգայինը, իհարկե հյուրովի, ամեն մեկը ներկայացնում է իր ձեռագրով, իր մատուցմամբ և դա շատ ուրախալի է։ Մենք մեր օրինակով ուզում ենք փաստել, որ հայկականը կարող է լինել շատ նորաձև, քայլել ժամանակի հետ առթեր, լինել արդիական ու շատ ճիշտ և գեղեցիկ ընկալվել ու մատուցվել հենց երիտասարդների կողմից, ովքեր որ կարծում եմ պիտի լինեն ազգայինի կրողն ու ազգայինի հետնորդները։ Նախագիծը ներգրավված բրենդների ներկայացուցիչներին թույլ է տալիս ընդլայնել իրենց արտադրական ծավալները, ինչը մի կողմից հնարավորություն է տալիս ստեղծել նոր աշխատատեղեր, մյուս կողմից ձևավորել այլ ընտրանք ներմուծվող համապատասխան արտադրանքին, այսինքն նախագիծը գործարար բաղադրիչից բացի ներառում է նաև սոցիալական լուրջ բաղադրիչ։ Հայկական շնչով տաղավարները, հայկական արտադրության աքսեսուարներն ու կոշիկների լայն տեսականին թեև ներկայացնում են Հայաստանը, բայց ինքնատիպությամբ մեկը մյուսին չեն զիջում։ Ոչ մի օրինակություն, յուրաքանչյուր բրենդ ներկայանում է իր ասելիքով, ցանկացած ճաշակի հաճախորդ կարող է ձևավորել իր կերպարը։
տաղավարում, որը մենք գտնվում ենք, մաշրում մուլտի բրենդն է, որը մի քանի երիտասարդ հայ դիզայներների է ներկայացնում, եւ այստեղ կա workshop, այստեղ կա Shopik բրենդը, Armen Galyan, մի շարք այլ բրենդներ, Ankasa, Gurinna, նրանք բոլորը երիտասարդ դիզայներներ են։ Իսկ պատմությունը իրականում գաղափարը հենց հայ դիզայներներին համախմբել մեկ հարթակում ցույց տալ, որ հայ աղջիկը եւ հայ տղան կարող են հագնվել հայկական, հայեցի, բայց միաժամանակ լինել նորաձև, միաժամանակ համապատասխանել եվրոպական ստանդարտներին, նորաձևության բոլոր տենդենսներին։ Մեզ շատ դուր եկավ այս նախաձեռնությունը համադրել հայկական բրենդները մեկ տաղավարում, և մենք էլ բնականաբար որոշեցինք ներկայացնել այստեղ Անայիտ Սիմոնյան ֆեյշնը։ Իհարկե նպատակն է էլ ավելի նպաստել հայրենական արտադրանքի սպառմանը, և նշեմ նաև, որ գնալով էլ ավելի մեծանում է մարդկանց կողմից հետաքրքրությունը հենց հայկականի հանդեպ, ինչը և շատ ողջունելի է։ Armenian Brands-ի միասնական հարթակը գործում է մայրաքաղաքում, Տաշիր առևտրի կենտրոնում։ Ներգրավված բրենդների թիվը 20 է, 4-ը կոշիկ արտադրողներ են, մնացածը ներկայացնում են հագուստի լայն տեսականի և աքսեսուարներ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։